Посовити все на мочек. Սիրելի արմյակիցներ, այսօր կխոսեմ Երևան քաղաքի և երևանցու օրորի խորացող խնդիրներից և այն հիմնական մանիպուլյացիաներից և սուտխոստումներից, որոնց հերթական ականատեսն են եղել այս անգամ Երևան քաղաքի պարագայում։ Պարզ իրողություններ կան, օրինակ ասենք գույքահարկի բարձրացումը, որը չնայած 2-3 տարի առաջ էր նախաձեռնվել, բայց օրորի երևանցին դրա հետևանքները զգում է։ Ինչ են ասում, կենտրոնում գույքահարկը օրինակ բարձրանում է, պատիկներով չեք կարողանում վճարել, հարգելի թոշակառուներ, թողեք ձեր պապենական տունը, վաճառեք, գնացեք ծայրամասում ապրեք կամ Երևան քաղաքից դուրս։ Պարզ, ասում են, որ այո, պետք է ենթակառուցվածքների համար, ասենք ջրագծեր, հոսանքի լարեր և այլն, այդ անցկացնելու համար ազգային ժողովը ընդունեց օրենք, տվեց Երևանի ավագանուն որոշելու, շատ լավ իմանալով, որ ինչա կատարվելու, այսինքն մեկ գծամետր նման ուրեմն գործողություն անելու համար, ասենք 10,000 դրամ կոնկրետ հարկի գումար, որը շատ անգամ բերում է ամենատարբեր կոռուպցիոն ռիսկերի։ Ակնհայտորեն աչքերը փակած չեն նկատում, որ օրինակ մարդիկ դա անում են գիշերով կամ այսպես պայմանավորվելով տարբեր պատասխանատուների հետ և այլն։ Իհարկե ժամանակը կարճ է, օրինակներ էլ կարելի էր բերել։ Տրանսպորտը, ես օրինակ կոնկրետ ձեզ ասում եմ, շաբաթը առնվազն 3-4 օր օգտվում եմ հանրային տրանսպորտից, ձեզ լավ բան չեն ասում այդ տրանսպորտից օգտվողները, անձամբ եմ լսում, այն մարդիկ, ովքեր ուզում են նստեն ավտոբուս, հայդեպ ձեզ չեմ տեսնում, հեչ ոչ մի անգամ տենց չեմ տեսնում, տարբեր տեղերով երթևեկում եմ, բայց ձեզ լավ բան չեն ասում, հատկապես այն մարդիկ, այն ուսանողները, որոնք փորձում են թեկուզ խցկվեն առավոտյան ժամերին ավտոբուս, բայց չեն կարողանում, մնում ուշանում են, միատել իրանց վրա խոսակցություն է գալիս, որովհետև ինչ անում եք, հետևանքը վատ ալնում, իչեք փողոց տեսեք, որտև փողոցից եք եկել իշխանության։ Հաջորդը, օրինակ ասում եք, դե ինչ է, հենա տեսեք, գեղեցկացնում ենք, ինչ է կարել իրականում, մի հատ տոնածառ եք դրել նոր տարվա, պատերը ծակել եք հուշարձանների, լուսեր եք կախել, հետո ասենք փորձել եք դրանք նկարելով, տարածելով, յանենք թե ասենք երևանցու խնդիրներն եք լուծում։ Ամխիթար վիճակը օրորի, նաև աղբանության խնդիրը, փողոցների աղտոտվածությունը և մնացած բոլոր խնդիրները օրորի խորանում են և դրանց լուծումների փոխարեն մենք ընդամենը տեսնում ենք հերթական պոպուլիստական դրսևորումները։ Մհեր Աննա Մկրտչյան,